Հարգելի գործընկերներ, ինչպես գիտեք, ֆինանսների նախարարությունը ակտիվ համագործակցում է Արժույթի միջազգային հիմնադրամի հետ, որպեսզի մեր հաշվետվությունները եւ հաշվառումը հիմնական ֆինանսական կառավարման ցուցանիշների արտացոլված լինի ճիշտ եւ համաձայն միջազգային ընդունված չափանիշների։ Մասնավորապես Արժույթի միջազգային հիմնադրամի հետ վերջին 3 տարվա ծրագիրը, երբ որ ավարտի էր մոտենում արդեն, եւ 3 տարի առաջ սկզբնական վերլուծություններ իրականացվել, պարզվել էր հետեւյալը, որ Հայաստանի Հանրապետությունում Կենտրոնական բանկի արտաքին պարտքը եւ երաշխիքները հաշվառվում են որպես պետական պարտք, իսկ ընդհակառակը համայնքային պարտքը որպես պետական պարտք, համախմբված պարտք ներկայացված չէ, որը միջազգային ստանդարտներին հակասում է, եւ մենք ունեինք նախապայման Արժույթի միջազգային հիմնադրամի հետ, որպեսզի ավելի հասկանալի լինենք մեր միջազգային ներդրողների եւ միջազգային պարտատոմսեր ձեռք բերող կազմակերպությունների համար, համապատասխան փոփոխությունը իրականացնել։ Ինչպես նաև մի շարք այլ փոփոխություններ ենք իրականացնում, սա հիմնական փոփոխությունն է, բայց մի շարք նաև այլ փոփոխություններ ենք իրականացնում, մասնավորապես ամրագրում ենք, որ պետական արտարժութային պարտատոմսերի թողարկման հստակ լիազորություն ֆինանսների նախարարության համար, նախատեսում ենք, որ երբ որ մենք ունենք միջազգային վարկային համաձայնագրեր, որոնցով նախատեսված է որոշ ցուցանիշների փոփոխություն, օրինակ եկամտաբերության մակարդակի, օրինակ այլ, ասենց ասենք, փոփոխական թիրախների փոփոխություններ, դա արդեն ֆինանսների նախարարությունը ինքնուրույն կարա անի, մինչ այժմ մենք ամեն անգամ, քանի որ դա համարվում էր միջազգային պարտավորություն, պետքա գնայինք, վերցնեինք համապատասխան թույլտվությունները եւ համապատասխան փոփոխությունները իրականացնեինք, ինչը բավականին մեծ բյուրոկրատիկ խնդիրներ էր առաջացնում, այսինքն օրինակ մեր եւ ենթադրենք Գերմանիայի ֆինանսների նախարարությունների միջեւ Գերմանիայի ֆինանսների նախարարությունը միանգամից ստորագրված ինչ-որ բան առաջարկում էր, մենք ասում էինք մի րոպե, մենք պետքա գնանք համապատասխան թույլտվությունները նորից վերցնենք, նորից փոփոխությունները անենք, ինչը մի քիչ խնդիր էր առաջացնում նաև մեր գործընկերների համար, ստացվում էր, որ մեր բոլոր գործընկերները այդ իրավասությունը ունեն, մենք չունենք եւ դա ժամանակ էր տևում։ Այսինքն մենք կորցնում ենք ժամանակ, որը իրականում պարտքային գործիքների տեսանկյունից փող է։ Հիմնականում սրանք են փոփոխությունները, ինչպես նաև, եթե դեմ չեք, տիկին Վարդանյան, ես նաև երևի այս երկու օրենքը միասին ներկայացնեմ առաջին եւ երկրորդ հարցերը, որտեղ իրանք փոխկապակցված են եւ առանց իրար մի քիչ բարդ կլինի իրանց ներկայացնելը։ Մասնավորապես, օրինակ, մենք ինչ ենք սահմանում, կանոն է սահմանվում, որ եթե պետական պարտքը ավել է լինում, քան հնայի 60%-ը, ապա պայմանական պարտավորություն կամ երաշխիք ներգրավելու համար պետության վրա դրվում է մորատորիում, բացառությամբ այն դեպքերի, երբ որ դա արդեն բյուջետային համապատասխան օրենքում ներառված է լինում, այսինքն ամեն անգամ, երբ որ 60%-ը պարտքը ավել է լինում, մենք պետք է գանք ազգային ժողովից թույլտվություն խնդրենք, ինչի է այդպես արվել, ինչի ամբողջական մորատորիում դրված չի, որտեղ հնարավոր են դեպքեր, երբ որ պարտքը 60%-ից ավել է, բայց օրինակ պայմանական պարտավորություն է անհրաժեշտ վերցնել կամ երաշխիք թողարկել, որի համար անհրաժեշտ է արդեն ազգային ժողովին ներգրավել եւ ֆիքսել, որ սա իսկապես երկրի համար կարևոր ծրագիր է։ Եվս մի կանոն ենք ավելացնում, որը հետեւյալի մասին է, որ եթե պետական պարտքի երաշխիքների եւ պայմանական պարտավորությունների հանրագումարը 70%-ից ավել է լինում, այսինքն օրինակ հնարավոր է իրավիճակ, երբ որ պետական պարտքը օրինակ 50%-ի վրա է, բայց մենք ունենք մեծ ծավալ պայմանական պարտավորություններ եւ երաշխիքներ, ենթադրենք 20%-ից ավելին, այս նույն կանոնը նորից միանում է, այսինքն սրանով ազգային ժողովը կանոն է սահմանում, ասելով, որ երբ որ պետական պարտավորություններ, պետական պարտքի եւ այլ պարտավորությունների հանրագումարը նախորդ տարվա հնայի 70%-ից ավել է, դա ռիսկային է եւ խնդրում է կառավարությանը մինչեւ լրացուցիչ պարտավորություններ վերցնելը գալ եւ համապատասխանաբար ազգային ժողովում դա հաստատել եւ նոր գնալ այդ ծրագրերի համապատասխան իրականացմանը։ Ստեղ կարող է հարց առաջանալ, թե պայմանական պարտավորությունները մինչ այժմ, ասենք, ասենք շատ կիրառվող բան չէր մեր օրենսդրության մեջ եւ այս դրա համար ես խնդրեցի, որ երկրորդ մասը եւս կարճ անդրադառնամ։ Երկրորդ հարցով հետեւյալն է փոխվում, ինչպես գիտեք, մեր օրենսդրության մեջ պարտավորությունները պարտավոր պարտադիր պետք է հաշվառվեն գանձապետարանում։ Սակայն խնդիր էր առաջանում, որ ոչ բոլոր ինտերպրետացիաներն են ընդունում, որ պարտավորությունը եւ պայմանական պարտավորությունը նույն բանն է։ Այսինքն մենք իրավիճակ կարող է ունենայինք, երբ որ պայմանական պարտավորության վերաբերյալ տեղեկացված չլինեինք։ Ուստի նոր կանոն է սահմանվում, որի համաձայն պայմանական պարտավորությունները եւս պետք է հաշվառվեն գանձապետարանում, մինչեւ պայմանական պարտավորություն ստանձնելը անհրաժեշտ է ստանալ ֆինանսների նախարարության կարծիքը, այսինքն առանց, ասենց ասենք, պետական ֆինանսների կառավարման համար պատասխանատու մարմնի կարծիքի պայմանական պարտավորություն ստանձնել հնարավոր չի, այսինքն դրանով մենք բացառում ենք, որ կլինեն պայմանական պարտավորություններ, որոնց մասին, որոնք հաշվառված չեն լինի այս դեպի այս սահմանաչափը հաշվառված չեն լինի։ Մենք նաև սահմանում ենք, որ պայմանական պարտավորությունների դեպքում, այսինքն առկա պայմանական պարտավորություններով հղի պայմանագրերի ավելացումը, այսինքն եթե մենք օրինակ ունենք պայմանագիր, որտեղ առկա է պայմանական պարտավորություն, իրան փոփոխում ենք եւ ավելացնում ենք պայմանական պարտավորությունները, դա եւս պետք է հաշվառվի նորից եւ եւս պետք է հաշվառվի դեպի սահմանաչափ։ Վերջապես մի շարք փոփոխություններ ենք իրականացնում, որով զեկույցներում համապատասխան պահանջ ենք սահմանում ֆիսկալ ռիսկերի մասին զեկուցելու, այդ թվում պայմանական պարտավորությունների եւ երաշխիքների։ Մինչ այժմ դա իրականացվում էր ամեն անգամ, բայց ավելի շատ իրականացվում էր որպես մեր եւ միջազգային կազմակերպությունների պայմանավորվածություն, ավելի շատ փորձ գնալ դեպի ֆիսկալ թափանցիկություն, սակայն այս տարիների ընթացքում արդեն ստացվեց, որ մենք բավականին լավ զեկույց ունենք, զեկույցը բավականին բարձր գնահատականների է արժանանում տարածաշրջանային մակարդակով, ուստի արդեն մենք եկել ենք այն մասի, երբ որ կարելի է այն ինստիտուցիոնալացնել օրենքի մակարդակով եւ արդեն պահանջ սահմանել, որ համապատասխան զեկույցը ֆիսկալ ռիսկերի մասին միշտ ներառված լինի համապատասխան բյուջետային զեկույցներում։ Ընդհանուր առմամբ այսքանը, հարցերին պատրաստ եմ պատասխանել, շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Հովհաննիսյան։ Ես ինձ մի հարց է հետաքրքրում, ինչ պատկեր հիմա կունենա մեր, այսպես ասած, պարտքը, ինչ փոփոխություն է տեղի ունենալու եւ արդյոք նախագիծը, որը շուտով ներկայացվելու է ազգային ժողով, արդեն իսկ նոր հաշվարկի, նոր պատկերի հիման վրա է ներկայացվելու։ Շնորհակալություն։ Պարտքերը հետեւյալ ձևով է փոխվելու, մոտ 2%-ով մեր պետական պարտքը ցուցանիշը իջնելու է, հիմնականում կենտրոնական բանկի պարտավորությունների հաշվին եւ մոտավորապես 0.2%-ը, այդ 2%-ի մեջ դա երաշխիքներն են։ Իսկ ներողություն, այդ պայմանական պարտավորություններն ու երաշխիքները, որ արդեն հաշվարկվեն, դուք ընդհանուր առմամբ, այսպես ասած, հաշվառում արվել է, ինչքան են իրանք եւ ինչ ազդեցություն իրանք կունենան։ Այո, ես ներողություն եմ խնդրում, մի հատ ճշգրտում ուղղակի անեմ, պայմանական պարտավորություն ասելով մենք նկատի ունենք պայմանագրային պայմանական պարտավորությունները, որովհետև երբ որ մենք խոսում ենք մեր պրակտիկայում, երբ որ խոսում ենք պայմանական պարտավորություն հասկանալի է, բայց եթե ավելի լայն պայմանական պարտավորությունը դիտարկենք, ապա պետության ցանկացած պոզիտիվ պարտականություն ֆիսկալ տեսանկյունից կարող է համարվել պայմանական, այսինքն օրինակ ապագա թոշակները եւս կարելի է համարել պայմանական պարտավորություն։ Պայմանագրային պայմանական պարտավորությունները նրանք են, որ պայմանագրով մեջ ինչ որ կետ է գրած, որ եթե ինչ որ մի բան տեղի ունենա, որը պետության ուղղակի կառավարումից դուրս է, ապա պետությունը որոշակի ծախսեր պետք է կրի կամ հատուցումներ տրամադրի, դրանց մասին է գնում խոսքը։ Եթե նման պայմանական պարտավորությունների մասին ենք խոսում, իրանք պատմականորեն մոտավորապես 5-ից 6% մակարդակի վրա են հնայից։ Մենք դա ֆիսկալ ռիսկերի զեկույցում միշտ ներառում ենք, եւ երաշխիքները իրանք մոտավորապես 0.1-0.2%-ի վրա են կանգնած այս պահին։ Եվս մեկ կարևոր կետ երաշխիքների մասին, տիկին Վարդանյան, մենք հաշվարկի մեջ դեպի այդ սահմանաչափը գնացող հաշվարկի մեջ չենք ներառելու այն երաշխիքները, որտեղ պետությունը ունի երաշխիքի դիմաց առաջնային գրավ եւ այդ առաջնային գրավի շուկայական արժեքը գերազանցում է 120%-ը երաշխիքի, որտեղ նման դեպքերում մենք կարելի ասել երաշխիք ենք թողարկել, որը վտանգավոր չի պետական պարտքի տեսանկյունից։ Այսինքն այս ամբողջ կառուցվածքը նրա համար է, որ հնարավոր ռիսկերը դեպի պետական պարտքը զսպենք։ Այո, այս երկու, այո, այս սրանք նոր նախագիծը, չէ, երբ որ սա ընդունվի, արդեն եթե սա ընդունվի, դրանից հետո արդեն, այո, մենք համապատասխան հաշվարկները պետք է արդեն ներկայացնենք համապատասխան այս հաշվարկի։ Բայց ինքը իրականում մեր գործողությունների մեջ առանձնապես բան չի փոխում, այսինքն այդ 2%-ը, ասենց ասենք, կառավարության գործողությունների տեսանկյունից եղանակ չի փոխում, մենք ոնց գործում ենք, շարունակում ենք գործել, ուղղակի ավելի հստակ ենք ներկայացնում միջազգային գործընկերների համար, թե մեր պարտքի իրավիճակը ինչպիսին է։ Շնորհակալություն, հարցեր կան, խնդրեմ պարոն Կարապետյան, հետո պարոն Խաչատրյան, դուք լինեք։ Շնորհակալություն, պարոն Ավագյան, ես ճիշտ եմ հասկանում, որ 60% հնայի հետ հարաբերակցությունը հենց անցնում ենք, ամեն հաջորդ նոր պարտավորությունը պետքա գա ԱԺ։ Երաշխիքները եւ պայմանագրային պայմանական պարտավորությունները, այո։ Լավ, այս պահին ինչքան է ՀՆԱ ու պետական պարտքի հարաբերակցությունը։ Գործողով եթե հաշվենք, մոտ 50% է։ 50%, իսկ 24 թվականին, 24 թվականի ավարտին 50%-ի կողմերն էր, Մարինե ջան, մեր մոտ